Մոսկվայից կոչեր են հնչում ուղղված Բաքվին ու Երևանին զսպվածություն ցուցաբերել եւ խուսափել իրավիճակը սրելուց։ Թեև պարզից էլ պարզ է, որ կրակելու մասին լուրերը ադրբեջանական լեվելի ստեր են, իսկ հայկական կողմը իրավիճակը ապակայունացնելու հիմք ըստ էության չունի, բայց Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը նախընտրում է հավասարապես տարածել խոսքը երկու կողմի վրա։ Իհարկե, մենք մեր գործընկերներին խստորեն կոչ ենք անում զսպվածություն ցուցաբերել եւ խուսափել ցանկացած գործողությունից, որը կարող է սրել իրավիճակը։ Առաջացած բոլոր խնդիրները պետք է լուծվեն բացառապես խաղաղ, քաղաքական եւ դիվանագիտական եղանակներով։ Եվ իհարկե, մենք կողմ ենք, որ Բաքուն եւ Երևանը հնարավորինս շուտ վերադառնան ամենաբարձր մակարդակով 2020 եւ 2022 թվականներից սկսած եռակողմ համաձայնագրերի փաթեթի իրականացմանը։ Ռուսաստանը ըստ քաղաքագետի ուզում է պահել տարածաշրջանային խաղացողի իր դիրքը, ինչը հնարավոր է, եթե ակտիվանա Մոսկվայի դերը, ինչպես ռուս պաշտոնյան է ակնարկում, հիշեցնելով հին պայմանավորվածությունները։ Բայց չմոռանանք Ռուսաստանի ու Ադրբեջանի դեռ չհնացած բախումները, մի քանի դրվագով, որոնք տպավորություն էին ստեղծում, թե երկրների հարաբերությունները այդքան էլ լավ չեն։ Ալիևին այդպես էր պետք այդ պահին, հետո եթե փոխվեն հաշվարկները, կփոխվի դիրքավորումը նաև Կրեմլի նկատմամբ, համոզված է փորձագետը։ Լարվածությունը դա ուղղակի խաղաքարտ է, որը Ադրբեջանը հետո փորձելու է ծախել Ռուսաստանի վրա, այս բան արդեն ծախել Արևմուտքի վրա, որ ցույց է տալիս, որ ինքն էլ հակառուսական այսպես քայլերի դիմել։ Ռուսաստանի այդ երկրորդ բարձր Ռուսաստանը ուզում է չկորցնի իր ազդեցությունը տարածաշրջանում, եւ եթե ինչ որ բան կատարվում է, դա կատարվի Ռուսաստանի միջնորդությամբ, Ռուսաստանի երաշխավորությամբ եւ այսպեսով ինքը փորձելու է պահի տարածաշրջանը իր ազդեցության գոտու մեջ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի պարտավորություններին մեր երկրի նկատմամբ հապկ շրջանակներում եւ երկկողմ ձևաչափով, դրանք բոլորն ուժի մեջ են, Զախարովան է պնդում, բայց միևնույն ժամանակ հիշեցնում, որ հենց Երևանն է նախաձեռնել հապկին անդամակցության սառեցումը, ինչը ըստ պաշտոնյայի ակնհայտ չի նպաստում Հայաստանի անվտանգությանը։ Քաղաքագետը ադրբեջանական հնարավոր սադրանքը չի բացառում, այս դեպքում ինչպես կվարվի ռուսական կողմը, երբ վերջինս թեև տարածաշրջանում ազդեցությունը մեծացնելու հրամայական ունի, բայց մյուս կողմից ոչ միանշանակ հարաբերություններ Երևանի հետ, բացի այդ խիստ զբաղված է ռուս-ուկրաինական ճակատով։ Որ հենց օրեր առաջ են խոսացել, որ օրինակ հապկի հարցը, որ դա միանգամից լուծվող հարց չի, եթե Հայաստանը սառեցրել է դե ֆակտո, հետ գալը էլի դժվար ճանապարհ է։ Այսինքն, եթե հիմա Ադրբեջանը հարվածի, չեմ կարծում, որ Ռուսաստանը այդպես արձագանքի։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթն էլ հաճախ հիշեցնում են թե Մոսկվան, թե Բաքուն, հատկապես 9-րդ կետը ճանապարհի տրամադրման վերահսկման մասին։ Սակայն Հայաստանը այլ առաջարկ է ուղարկել Բաքվին կոմունիկացիաների ապաշրջափակման վերաբերյալ։ Դրան Բաքուն չի պատասխանում, բացի բաց շարունակելով Զանգեզուրի միջանցք պահանջել։ Տիգրան Գուրգենյան, ժամը լրատվական։